մարդիկ իհարկե կայքի անձնակազմի աշխատողների կողմից, որոնք արդեն 2 տարի աշխատում են ու ամեն լավ գիտեն այդ միջավայրը, ինչն է այդ խոհանոցը, ընտրվել են այն մարդիկ, ովքեր որ online դիմում եղել են առավել ակտիվ 1 տարվա ընթացքում։ Գուցե նրանք շատ հայտնի չեն կամ գուցե շատ տաղանդավոր չեն, շատ ինչ-որ ճանաչված չեն ընդհանուր մարդկանց կողմից, բայց online դիմում նրանք ակտիվ են եղել։ Այսինքն, եթե կոնտրոլական, մոնոլոգական համակարգով Google-ով կամ մնացածով դիմենք մնացանումը, ում ապերում առաջին է։ Սոցիալական ցանցերում ինչքանով են ակտիվ եղել։ Նրանց հիմա վրա որոշվում է, թե ովքեր են նոմինանտները լինելու։ Իհարկե, էլի մի քիչ փողոքներ գրանցվեցին, որ շատերը ավելի արժանի, թե կուզ որ online դիմում ակտիվ չեն եղել, բայց ակտիվ են եղել ինտերակտիվ իրական կյանքում, ինչու նրանք նոմինացված չեն, մենք ասացինք, որ մեր պայմանը սա է, մենք առանձնանում ենք սրանով։